Բարի լույս, իրելի հեռուստադիտողներ։ Մայով ինչ էիր ուզում ասել, ճիշտ ասա։ Մայով ուզում էի ասել morning show-ն սկսված է, that's me. Բարի առավոտ, արգելի հեռուստադիտողներ, այո, արդեն հեռուստաընկերության New Day հաղորդման, այսպես, եթերը սկսված է եւ ես ու Արտավազն այլևս եթերում ենք ու այսօր շատ հետաքրքիր եթեր է սպասում մեզ, տարբերվող, այսօր օրնուր փաթ է, բայց ռետրո երգեր չենք լսելու, փոխարենը։ Փոխարենը այսօր զրույց ենք ծավալելու, շատ հետաքրքիր զրույց, շատ սպասված զրույց մեր հեռուստադիտողների համար։ Այնպես որ ես պիտի խնդրեմ հիմա շատ հարմարավետ տեղավորվեք հեռուստաէկրանների առջև, չգիտեմ, բազմոցին եք նստած, ինչ զհանգիս, մի չայը բան, ամեն ինչը տեղավորել եք, վստահ եմ ձեր շոկոլադները, քաղցրավենիքները եւ հետեւում եք New Day-ին։ Իսկ մենք այսօր New Day շրջանակներում զրուցենք։ Ուղիղ կապ ենք հաստատելու այսօր։ Ուղիղ կապ ենք հաստատելու Los Angeles-ից դեպի Ukraine։ Ukraine, այո։ Էմա, այսօր իհարկե մենք բազմոցից շատ գայթակղիչ է հնչում, շատ գայթակղիչ է հնչում, հա։ Անկամ մեզ համար որ Ukraine-ing։ Դե հա, այլ էսենց հետաքրքիր է, Los Angeles, Ukraine։ Այո։ Ուկրաինա, բարեկամներ, մենք կխոսենք այսօր մի շատ սիրված անձնավորության հետ, ում մասին վերջերս շատ ավելի շատ ենք խոսում, որովհետև սպասված հանդիպում կա։ Այո։ Ում երգերն ու տեսահոլովակները միշտ ենք լսում, որովհետև ճաշակով ու բարձրորակ աշխատանքներ են մշտապես իրականացնում ու մատուցում իր հանդիսատեսին, նա սիրված է բոլորի կողմից, ես կասեմ տարբեր սերունդների եւ տարբեր տարիքի մարդկանց կողմից, քանի որ առիթ եմ ունեցել տեսնելու նրան համերգային ծրագրի շրջանակներում ու երբ հայտարարում ես նրա անունն ու բարձրանում է բեմ, դեռ անունը չհայտարարած, պայթյուն է ծափահարությունների, որովհետեւ հանդիսատեսը սիրում ու գնահատում է իր կատարած աշխատանքը, իսկ դա արդեն ամենամեծ ձեռքբերումն է յուրաքանչյուր արվեստագետի, արտիստի եւ մասնավորապես երգչուհու համար։ Եւ այսպես։ Եւ այսպես ձեր ծափահարությունները դեպի Ուկրաինա։ Մոնիկա Նազարյան, բարի առավոտ, Մոնիկա։ Բարի օր բոլորին։ Շատ շնորհակալ եմ այսքան գեղեցիկ ներկայացնելու համար։ Մենք ինչ կար դա ենք ասում, ինչ կա այդ ենք ասում, Մոնիկա ջան։ Շատ ուրախ ենք տեսնել։ Մենք ուրախ ենք անում։ Ես ձեզ շատ կարոտել էի, շուտով ձեր կողքին ստաց կլինեմ եւ կենթանի իրար հետ կշփվենք։ Անպայման, անպայման։ Հիմա մի փոքր էսպես խոսենք Ուկրաինայում տեղի ունեցող։ Դա վաղուց էս այդտեղ բնակվում, Մոնիկա ջան։ Ես 3 տարի արդեն, ես ճիշտ ասած տարիները եւ ամիսները այդքան լավ չեմ տպավորվում իմ մոտ, բայց դա հիշում արդեն 3 տարի ես ամուսնացած եմ եւ իմ ամուսինը Ուկրաինայում ծնվել մեծացել է, բայց ծնվել մեծացել է իսկական հայ օջախում։ Այո։ Ավանդապաշտ, այդպես ինքը իսկական մեր ճանաչած հայերից է, բայց Ուկրաինայում մեծացել եւ ես էլ այստեղ եմ, այս պայն արդեն 2 ամիս ուղակի իմ աշխատանքի բերումով շատ հաճախ եմ գնում Հայաստան։ Եվ հյուրախաղերի եւ Հայաստան հաճախակի եմ գնում։ Իսկ հիմա ինչպես ինքն է ասում, օդդիխես եկել ասա Հայաստանալու։ Մոնիկա, ձեր ամուսնու անունը ինչպես է։ Իմ ամուսնու անունը Դավիթ։ Դավիթին էլ մեր ողջույնները, մենք քիչ առաջ էսպես հերակա շփվեցինք, բայց կարծում եմ շատ շուտով արդեն անձամբ կծանոթանանք մեր շատ սիրելի երգչու, սիրելի ընտանիքի գլխավերևում կանգնած մարդու հետ։ Այո, ու շատ հաճելի է, երբ քո կողքի տղամարդը քեզ թույլ է տալիս զբաղվել այն աշխատանքով։ Գուցե մի քիչ կոպիտ է դա հնչում, թույլ է տալիս 21-րդ դարում, բայց հավատացած եղեք, շատ ընտանիքներ կան, որ շատ բան է փոխվում ամուսնանալուց հետո, ու բնականաբար ես պատկերացնում եմ Մոնիկայի գոհունակությունն ու սերը կրկնապատկվում է իր ամուսնու առաջ, ով իր ընտրության առաջ չի կանգնացրել, բեմը կամ ես, չէ՞ Մոնիկա։ Այո, այո, իհարկե։ Դա շատ կարևոր երևույթ է։ Բոլոր երևի կանայք կհասկանան մեզ այդ հարցը, բոլորին հետաքրքրում է, այո, նա միշտ իր ուրախությունն ինձ իմ կողքին է եւ ինձ դից շատ է շահագրգռված, որ ամեն ինչ ստացվի, ես միշտ
նորություններով հանդերս կա, ինքն էլ դրանից շատ իրան լավ ազգում ոգևորվում է, հատկապես երբ որ համերգներն է ներկա լինում, եւ ինքն էլ շատ լավ երգում է եւ շատ սիրում է երգի երաժշտությունը։ Մտակրքիր է, այո։ Ուղղակի ես այնքան պետք է իրան խնդրեմ, որ երգի, բայց մեկ-մեկ երգում է տենց առիթներին։ Բայց ինքը բիզնեսմեն է, ինքը կապ չունի ընդհանրապես երգի երաժշտության հետ։ Բայց շատ ուրախալի, իսկապես այդ փաստը, այնտես ընտանիքի ջերմությունը նաև գալիս է իրար ճիշտ հասկանալու, ճիշտ գնահատելու եւ այդ ես մի փոքր հատկապես այս մարդու համար, ով բեմի հերոսատեսության հետ կապ ունի, որովհետեւ այդ մարդիկ ավելի զգայուն են եւ իրենց աշխատանքի մեջ հաստատ պիտի այսպես ամբողջապես այդ support ասված աջակցությունը լինի, եթե չլինի ու մի բան կախ լինի սրտում, որ այդ անը դժգոհություն կա, տանը լավ չի, այդ բեմում կատարած կամ եթերում կատարած աշխատանքը կիսա պրատը լինելու, այնպես չի լինելու։ Փարկաստու այս դեպքում ամեն բան լավ է։ Իդեպ, սա էլ ասենք, Մոնիկա Նազարյանին սիրում է ոչ միայն Դավիթը, այլև շատ ու շատ։ Շատ ու շատ հայրենակիցներ։ Մի հարցեր տանք փոքրիկի մասին, ես վստահ եմ շատ հեռուստայիտողների հետաքրքիր է։ Մոնիկա ջան, փոքրդ արդեն ինչքան է։ Վիկտորիան արդեն 3 տարեկան կլինի, մարտի 30-ին։ Ես գիտես ինչն եմ հիշում, տպավորված էր իմ մոտ հենց համերգներից հետո էր, թե ժամանակահատվածն էր, այդ լուրը, որ Մոնիկան ամուսնացել է, հիշում ես։ Այո, ոնց որ վերջերս լինել։ Ոնց որ վերջերս լինել, ու հիմա արդեն գիտենք 3 տարեկան Վիկտորիա։ Այո։ Իր կողքին։ Հրաշալի, երկել սիրում է փոքրիկը։ Ինչպես։ Երկել սիրում է փոքրիկը, մայրիկին պես գալիս, ինչ որ մռմռում է, քիթի-քիթակ ինչ որ բան։ Ինքը ընդհանրապես ճիշտ է, արդեն սկսում է ինձ նմանվել Արտակինո, բայց մի օգոստոսը ասում են, որ Տոշնի իր պապան Արտակինն է, իսկ հավորությունը ամբողջությամբ ես եմ։ Փոքր տարիքում ես էլ իր նման եմ եղել, աշխուժ, ակտիվ, ինքան անթադ երգում է, պարում է, հետո հիմա գիտենք բոլորս էլ, որ ինտերնետ անթադ նայում են, թե երեխեքը հեռախոս եւ այլն, ու ինքը եւ անգլերն է երգում, եւ ռուսերեն է երգում, հայերեն։ Ինչ լավ է։ Բայց նկատել եմ, որ ճիշտ է, այդ ամեն ինչի մեջ կա, բայց շատ սիրում է պարը ու նկարչությունը։ Օ, հետաքրքիր, արվեստը կա։ Կա էլի մեջ։ Չի կարող պտուղը ծառից հեռու ընկնել։ Հիմա հատկապես հայրիկն էլ լավ ձայն ունի, երգում է, մայրիկը դե տարիներ շարունակ ունի։ Մոնիկա, ինձ հետաքրքիր է, դες ըստ քեզ ի՞նչն է քո այդքան հաջողության, հաջողություն չասեմ, գիտես ոնց, դա Աստծո կողմից տրված մի բան է։ Շնոր է։ Շնոր է, որովհետև ամեն մի արտիստի չի, որ այդպես ընդունում է հանդիսատեսը, հասկանում ես։ Ամեն արտիստի չի, որ բեմ է բարձրանում, շատ լավ ձայներ ունենք, տաղանդավոր շատ երգիչներ ու երգչուհիներ ունենք, բայց քեզ մի այլ յուրահատուկ կերպով են ընդունում բոլոր տեղերում, թե կլինի Միացյալ Նահանգներում, թե կլինի Հայաստանում։ Ես չեմ ուզում առանձնացնել, ինչու, որովհետև հաճախ մենք ասում ենք, դե Ամերիկայի հանդիսատեսը կարոտով է, բան դրա համար էլ մի քիչ ծափերը ջերմ են։ Չէ, ընդհանրապես Հայաստանում էլ են կարոտած քո երկին, էստեղ էլ են կարոտած, չգիտեմ, որտեղ էլ որ լինի։ Ինչն է այդ բանի պատճառը ըստ քեզ, էլի, որ քեզ մի այլ տեսակ ծափահարություններ են շռայլում։ Ոյ, երևի ես ասել եմ անկեղծությունը։ Իմ կարծիքով հաջողության գրավականը անկեղծությունն է, որովհետև ես ինչպես որ առօրյայում եմ, ինչպես որ հասարակ սովորական կյանքում շփվում եմ, երգում եմ, պարում եմ, չգիտեմ, ինչպես որ ես ներկայանում եմ հասարակ առօրյայում, ես այդպեսին եմ նաև հանդիսատեսի հետ։ Ես չեմ խախտում իրենց։ Ես երգում եմ այն ինչը, որ իմ սրտից է գալիս, այսինքն չեմ երգում այն ինչը, որ ուզում են լսեն։ Երգում եմ այնպես, ինչպես որ այդ պահին իմ հոգին ու սիրտն է թելադրում։ Շարժումներս այնպես եմ անում, ոնց որ ես եմ այդպես։ Տեսեք, հիմա խոսալուց ես այսպես խոսում եմ, ես այսպես էլ երգում եմ։ Այսինքն ես չեմ խախտում։ Եվ դա միանշանակ գնահատվում է, եւ իհարկե ամենակարևորը մեր ազգային ժողովրդական երաժշտությունն եմ ներկայացնում, ամենասիրված համով հոտով երգերը, որը ինձ համար ամենալավագույնն է։ Դրանից հետո ես ամեն ինչ էլ լսում եմ, ամեն ինչ սիրում եմ, որովհետեւ երաժիշտ եմ առաջին հերթին։
բայց որ իմ երակներում այս երաշտությունն է հոսում, դա չի քննարկվում։ Եվ ինձ թվում է դա է պատճառը։ Բայց բրավո, իսկապես անկեղծությունը թե բեմում, թե հերոստատեսության մեջ շատ կարևոր է, երբ դու անկեղծ ես հանդիսատեսի հետ, միանշանակ քեզ սիրում ու գնահատում են ու այլ երբ է արդեն տարբերությունը զգացվում է, բայց տես, դու խոսեցի ժողովրդական երկերի մասին, որոնք որ մեր արյան մեջ հոսում է, հա, դա այսպես թե այնպես լինենք Միացյալ Նահանգներում թե որտեղ, բայց պահել այդ ամեն ինչը այս կոմերցիոն աշխարհում ու կոմերցիոն դաշտում շատ դժվար է, անկեղծ, որովհետև տես, դու ասիր, ես երգում եմ այն, ինչ որ ես եմ ուզում, ոչ թե այն, ինչ որ ուզում են լսեն, այո, եթե դու առաջնորդվես, որ դու ուզում ինչ են ուզում լսեն, դու պետք է գնաս մի քիչ դեպի այլ դաշտ, որը քեզ կբերի միգուցե ֆինանսական, այսպես մատերիալն է, հա, եկամուտ, բայց դու չես ունենա այն, ինչ որ չես վայելի, այն, ինչ որ վայելում ես այսօր դու հաբեն բարձրանալիս։ Ոնց է եղել, որ երիտասարդ, կյանքով, ավյունով լի, ձայնային տվյալներով, ժպիտով ու բան, երիտասարդ աղջիկը սկսել է երգել ժողովրդական երգեր ու պահում ու պահպանում է այդ ամեն ինչը։ Որովհետև դա իմ բնավորությունն է։ Ես փոքր տարիքից էլ ավելի հասուն եմ եղել իմ բնավորությունով, եւ միշտ ինձ ասում, ես մեկ-մեկ մտածում էի, ասում եմ, տեսնես, երբ կգա այն տարիքս, որ իմ տարիքով իմ մտածելակերպը հավասար կլինի ու ես ինձ հանգիստ կզգամ, ավելի լավ կզգամ։ Միշտ այդ բանը եղել է։ Ու դա էլ է պատճառը, որ ես այդ ամեն ինչին մի քիչ ուրիշ ձևով եմ վերաբերվում։ Ժողովրդականը փոքր տարիքից էլ սիրել եմ, երգել եմ, հետո տանն են շատ հնչեցրել, հայրիկս դնում էր, լսում էի, Օֆելիա Համբարձումյան, Ռուբեն Մաթևոսյան, իրենց երգերը տակ եմ ես դնում։ Ու բոլոր երգերը անգիր գիտեմ, հետո որ երգը նույնիսկ ես չգիտեմ, օրինակ Հավասին է գրեթե որ մի աշուղն է գրել, ենթադրենք չգիտեմ, բայց երբ որ լսում եմ ես արդեն ձեռագրից, հասկանում եմ դա ով գրած կլինի։ Այո, այսինքն ես ամբողջ մարմնով եւ հոգով ես այդ ամեն ինչի մեջ եմ ու հենց դա է պատճառը, որ ես չեմ ուզում փոխեմ ժանրը, չեմ ուզում շեղվել, եւ ինձ համար որ երկեն գրում ուղարկում են, ես լսում եմ անմիջապես, հասկանում եմ, որ եթե ես այս երգը երգեցի, կարող է 12 միլիոն, 20 միլիոն դուքում ունենամ։ Բայց միանգամից կտրականապես հրաժարվում եմ, թող ոչինչ։ 1 միլիոն լինի։ Այո։ Բայց ժողովրդականը լինի։ Բայց 1 միլիոն էլ չի, էլի, հիմա մեր օրերում ժողովրդական ցավոք սրտի, այո։ Բայց այդ օրերն էլ կգան։ Այո։ Այդ օրերն էլ կգան եւ կամաց-կամաց Երեք էլ մենք դրա մասին էինք խոսում, մենք դրա մասին էինք նորը լաբորացված հինն է, այո, եւ Աստված շուտով այդ սերնդափոխությունը եւ այդ սերը ժողովրդական երկի հանդեպ, թեպետ սիրահարները հաստատ կան եւ արթենի կազմակերպած համերգներից շատ բարդ դառնում է, երևում է, որ կա այդ սերը միևնույն է։ Մենք կարծոթև գովազդով երևի թե ընդհատվենք, Մոնիկա, մնամ ես հետ։ Մենք պիտի շնորհակալություն ասենք մեր գործընկերներից մեկին։ Այո, Kenneth եւ Grand View փողոցների խաչմեկում գտնվող Kenneth-ի ծաղկի եւ շոկոլադե խանութ սրային, Kenneth Village-ի, որտեղ Լիլիթը շատ յուրահատուկ ծաղկե փնջեր է պատրաստում ձեզ համար, սիրելի հայրենակիցներ, իսկ դուք էլ վստահ եմ այցելելով այնտեղ նաև կողքից միատել է տենց շոկոլադ մի քանի հատ անպայման քաղցրացնելու ձեր օրը։ Այցելեք անպայման, նշված հեռախոսամարով զանգահարեք, եթե ուզում եք ձեր շատ սիրելի մարդկանց օրը հետաքրքիր եւ յուրահատուկ ու գեղեցիկ դարձնեք ծաղկե փնջերով, համեցեք մեր շատ սիրելի Kenneth Village-ի ծաղկի եւ շոկոլադե խանութ սրա։ Այս պայն կարճատև գովազդ, որից հետո վերադառնում ենք, իսկ ողջ եթերաժամի ընթացքում մենք լինելու ենք Ուկրաինայում, այսպես տեսակապի միջոցով զրուցելու ենք մեր շատ սիրելի Մոնիկա Նազարյանի հետ, մնացեք մեզ հետ։ Մայրը սուրբ է, սուրբ մադուր է։ Փետրվարի 3-ին ժամը 7-ին Լոս Անջելեսի Pasadena Civic Auditorium-ում կկայանա ժողովրդական երգերի անզուգական կատարող սիրված երգչուհի Մոնիկա Նազարյանի երկար սպասված առաջին մեծ մենահամերգը։
ծննդյան 30 եւ ստեղծագործական գործնեության 11-ին նվիրված։ Հոբելյանական երեկոյի ընթացքում կհնչեն 5 ու նոր սիրված երգեր։ Երաժշտական կատարումները կներկայացվեն Կարեն Սևակ բենդի տաղանդավոր երաժիշտերի նվագակցությամբ, ինչպես նաեւ Գևոր Քյամպարի ակադեմիայի մասնակցությամբ։ Մոնիկա Նազարյան, առաջին մեծ մենահամերգը Լոս Անջելեսում։ Տոմսերի համար զանգարել 818-484-5555։ Հովանավորներ, Sunny Land առողջապահական կենտրոն, Royal Pharmacy դեղատուն Հայկ Սարգսյան եւ Արա Բոյաջան, Mickey's Daycare House մանկապարտեզ։ Շարունակում ենք աշխատանքն ուղիղ եթերում, իսկ դուք էլ շարունակում եք հետևել մեզ, սիրելի բարեկամներ, ես շատ սիրելի գործընկերուհիս Էմմա Բալբաբյանը եւ մեր իհարկե շատ սիրելի Մոնիկա Նազարյանը շփվում ենք իրար հետ եւ ծանոթանում այն ամենին, ինչ որ մեզ է հետաքրքրում, իսկ վստահ եմ, այն ինչ որ մեզ է հետաքրքրում, նաեւ ձեզ է հետաքրքրում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ փետրվարի 3-ին հանդիպում Մոնիկա Նազարյանի հետ փայլուն երգերով։ Մենք խոսենք իհարկե համերգային ծրագրից, մի փոքր ռեպերտուարից, երգացանկից, երաժիշտներից։ Պասադենա Սիվիկ աուդիտորիումում։ Պասադենա Սիվիկ աուդիտորիումում փետրվարի 3-ին, երեկոյան ժամը 7-ին։ 7-ին Տոմսերի համար զանգարում եք ARTN հեռուստաընկերության Տոմսարկը 818-484-5555 կամ այցելում եք ուրեմն 3w.ticketmaster.com, որտեղից կարող եք on-line տարբերակով գտնել եւ իհարկե ուզում եմ հիշեցնել բոլոր հեռուստատեսերին, ովքեր բնակվում են օրինակ Glenoxից դեպի Բրբանկի այդ հատվածում, Անի Մարկետ կա, հենց Սոնորա Խաչմերուկի վրա է, անմիջապես Glenox եւ Սոնորա, այնտեղ կա Անի Մարկետ, որտեղ շատ հաճախ դուք գնում եք գնումներ կատարելու, Անի Մարկետից եւս կարող եք ձեռք բերել տոմսեր, այնպես որ շտապեք տոմսերը։ Բայց մեր ինֆորմացիայի տոմսերը բավականին քիչ են մնացել։ Այո, ըստ մեր ինֆորմացիայի տոմսերը շատ քիչ են մնացել, դրա համար պիտի շտապել, որտեղ մենք սովորություն ունենք վերջի օրվան ենք թողում ամեն ինչ, իսկ այդպես չի կարելի։ Շտապեք տոմսերը վերցրեք, հետո չասեք, բա բա մի հատ էլ համերգ բան, այդ արդեն մենք պատասխանատու չենք այդ անժը։ Մոնիկա ջան, այսպեսի մի հարց, այ մենք ճամփորդելիս ուղակի էսպես, հա, հաճույքի համար, մի տեսակ սենց ներքին, չգիտեմ, լավ առումով, բայց միևնույնն է անհանգստություն է սկսվում, չէ՞, սա պիտի ինքնաթիռ նստես, ճանապարհ գնաս, ամեն բան տա աստված լավ լինի, ինչ եմ անելու, ոնց եմ անելու, քո դեպքում գալու ես համերգիդ եւ բնականաբար չեմ էլ կարող պատկերացնել այդ հուզմունքը, հա, ինչ տեսակ է եւ ինչ ապրումներ ունես, որ դաթարից հետո կրկին հանդիպելու ես քո սիրելի հանդիսատեսի հետ։ Այմես կարող ես մի քիչ ներկայացնել այդ զակուլիսին, հա, այսպես ասած, ինչ թրջել հասնել ես տեղը։ Այ ինչ տրամադրվածություն է ձեր տանը։ Դե դեռ տեսնում ենք, դեռ նոր տարի է, 5 նոր տարուն է երևի եղևնին հանելու, չէ՞։ Ահա, ես կարող եմ չհանեմ, որովհետև ես շատ եմ սիրում, ես շուտ էլ դրել ենք տոնածառը։ Ու այսպես սիրում եմ ես շատ ամանորը այդ տոնածառը, ուստի եմ այն։ Անչափ, մեկ տարի սպասում եմ այդ օրվան։ Վայ։ Լավ է։ Իսկ ինչու վերաբերում է համերգի սպասումին, ես ասեմ, որ նախ չափազանց շատ ոգևորված եմ, շատ ուրախ եմ։ Շատ շնորհակալ եմ պարոն Օղլախչյանին, որ այս համերգը նախաձեռնեց եւ ժողովրդական երկի կողքին է ինչպես միշտ։ Ասեմ, որ հիմա աշխատում շատ չմտածեմ, շատ չհուզվեմ, ամեն ինչը չհազդի իմ վրա, որովհետեւ ես շատ զգացմունքային մարդ եմ։ Ու երբ որ արդեն հասա Ամերիկա, ամեն ինչ բարեհաջող, արդեն սկսվեց նախապատրաստական այդ օրերը, նոր արդեն կսկսվի իմ հուզմունքը, որովհետև արդեն դրա մեջ եմ եւ ախուսափելի եմ։ Եվ արդեն համերգի ժամանակ, երբ որ ես պետք է արդեն մտնեմ բեմ, մինչեւ բեմ մտնելը անտարելի հուզված եմ լինում, ձեռքերս դողում։ Եմ ուզում, որ իսկի հետ խոսեմ, ամբողջությամբ այդ ամենի մեջ եմ մտնում, միաց ուզում եմ կենտրոնանամ, բայց երբ որ մտնում եմ բեմ, եվ առաջ ասում էի բեմ եմ մտնում եւ ամեն ինչ անցնում է, հիմա կասեմ, որ առաջին երգը երգում եմ եւ վնացածը արդեն անցնում է։ Այո, ինձ թվում է հենց դա իսկական արվեստագետի եւ արտիստի պահվածք է բեմ բարձրանալուց առաջ։ Անկեղծ եմ ասում, այն մարդը, ով չի ուզում բեմ բարձրանալուց առաջ, իմ համար ինքը դից ինքը ինքան որ արի չի ասի բանը, էլի այտենց բեմի մարդը, ինքան որ բեմա բարձրանում, երկու բան ասի կամ երկու, որովհետև բացակայում է այդ պատասխանատվության զգացումը, որտեղ այդ պատասխանատվության զգացումը չկա, իսկ այդ հենց հուզմունքը պատասխանատվության զգացումը։ Մոնիկա, մի էսպիսի հարց,
Երկու տարբեր ուրեմն երևույթներ, մի տեղ որտեղ ընդհանուր խմբակային համերգ է, օրինակ պիտի ելույթ ունենաս մի քանի տարբեր արտիստների հետ միասին, եւ մի երևույթ, երբ քո մենը համերգն է եւ ամբողջությամբ համերգի պատասխանատուն դու ես, հանդիսատես է գալիս է տոմսը գնելու կոնկրետ քեզ տեսնելու եւ քեզ լսելու համար, այս երկու տարբեր բաներ են, հա? Այնտեղ մի քիչ բաժանվում է այդ ուշադրությունը, սերը, բան, ծափերը, բան, բայց այստեղ ամբողջը գալիս է, չգիտեմ, քանի հազար օքեյ, հասկայական չափաբաժին է գալու, 1000, չգիտեմ, քանի օքեյ, գալիս են կոնկրետ քեզ լսելու, այստեղ ինչ է գալիս, մի փոքր այդ բանը չկա, որ ով մարդ, իմ համար այսքան մարդ է եկել, այս գիտեք ինչ եմ մտածում, ես մտածում եմ, երբ որ այդքան շատ մարդ է գալիս ինձ համար, առաջին հերթին մտածում եմ գալիս է ժողովրդական երգի համար, եւ արդեն ո՞նց եմ ես հիմա այսպես վստահ ասում, որ կգա ժամանակ, որ ատա աստված շատ լսեն ժողովրդական երգը, հայերի համար առաջին պլան եւ այլն եւ այլն, այդ ժամանակ ոնց որ ավելի այսպես դուխով ասես, չէ, ասես իմ համար այսքան այդ երգը լսողները ժողովրդական երգի համար եկել են, այս ինչքան մարդ ու ավելի հանգիստ ես խոսում դրա մասին, ավելի վստահ ես խոսում դրա մասին, իսկ երբ որ արդեն համերգ է լինում, որ արդեն խմբի մեջ ես, ժամանակ ծափահարություններ են ասում, թե ում ինչքան են սիրում եւ այդքան շատ պարտավորվածություն չես ասում, ուղղակի վայելում ես մի քանի րոպե եւ հեռանում ես, բայց երբ որ սկզբից մինչեւ վերջ քո վրա է այդ պատասխանատվությունը եւ ամբողջ հանդիսատեսին դու պահում ես եւ ոչ ոք չի հեռանում, դա իհարկե հետո ես հասկանում, ինչքան բարդ գործ է, այո, այն նաեւ շնորհակալ եմ հանդիսատեսին, հանգամանջան։ Ու ես վստահ եմ, ինչքան մեծ հանգստություն է նաև բեմում ունենալու Մոնիկան, երբ իր հետ նույն բեմում Գևորգյան Դենս Ակադեմին է լինելու, այո, եւ Կարեն Սևակ նաև բենդը, ինչը խոսում է միմիայն պրոֆեսիոնալիզմի մասին ու բնականաբար տալու է կրկնապատիկ, հա, այդ վստահություն, որ բեմում լինես, այլ ավելի վստահ, որովհետեւ քեզ հետ մասնակցում են պրոֆեսիոնալները, լավագույնները ու բնականաբար այդ ուժը, երանդը, սերը կրկնապատկված, կարծում եմ, ասես փայլուն կերպով է ամեն բան լինելու։ Միանշանակ, այո, դիմացը դա հրաշք հանդիսատեսի հետևում հզոր մի թիկունք եւ ինչ է մնում, վայելենք իրար։ Տես, Կարեն Սևակ բենդն է, չէ՞, ոնց հասկացա լինելու, 13 երաժիշտ, դե իհարկե հասկանալի է, որ ժողովրդականը պահանջում է, մենք ունենալու ենք նաեւ ջութակներ, մենք ունենալու ենք նաեւ ժողովրդական արկ, այո, շատ մեծ օրկեստր է լինելու եւ հետաքրքիր է, հետաքրքիր է, մարմնովը սարսուր անցա, գիտես, ես վային, դե ժողովրդական ժողգործիքներ էլ բնականաբար կլինեն, այսինքն Կարենն ու Սևակն էլ Հայաստանից կգան այստեղ ժամանելու են, որպեսի, այո, իհարկե, այո, որ ճիշտ լինի, էլի Կարեն Սևակ չստացվի, Կարենն է Սևակն էլ, այո, Հայաստանից եւ այդտեղ փորձեն կանելու, այո, Մոնիկա, ծրագիրը մի փոփոխ, ծրագիրը մի քիչ փոփոխել եմ, մի քանի բան եմ փոփոխել, ավելացրել եմ պարտական, այդ դրա մասին եմ ուզում հարցնել, ինչական երկեր, այո, քանի որ մեր իրանահայրը այդտեղ շատ են եւ շատ են ինձ գրում, երբ ես գալու, երկելու ես թե չէ, եւ ես միշտ բոլորը գիտեն, ովքեր եղել են իմ այդտեղ եղած ժամանակ, համերգներ ներկա են եղել, գիտեն, որ Վասատ մի մորդամ երգը միշտ երգում եմ, բայց այժմ երկու երգ եւս ավելացրել եմ եւ անակնկալ է, չեմ ասի որ երգերն են, բայց պարսկերեն երգեր են լինելու, այո, երեք հատ։ Դա քրքիր է, դա շատ կարևոր է, որովհետև իսկապես այո, մեր իրանահայ հանդիսատեսը միշտ սպասում է։ Ակնկալում է, չէ՞, սպասում է։ Միշտ, միշտ։ Միջայլոց մի բան ասեմ, Անուշ Իրվանի Ռոհանին, միշտ իր հետ կապի մեջ ենք, ինքը մաեստրոն, մեծ երաժիշտ է, դաշնակահար, ով գրել է, հիմա բոլորը կիմանան, ով լսեցին իրանահայրը, ովքեր որ լսեցին, ինքը 80-ից տարիքով մարդ է եւ գրել է շատ երգեր, ովքեր որ հայտնի են, օրինակ Գոլեսանգյան երգը նույնպես ինքն է գրել, ով եւ
անընդհատ կապի մեջ ենք, ինքը ուզում է, որ ես գամ իր համերգներին երգեմ, բայց չի ստացվում երբեք, եւ այս անգամ ես եմ իրեն առաջարկել, խնդրել, որ ինձ համար մեծ պատիվ կլինի, որ ինքը ներկա լինի, բայց տեսնենք կստացվի թե չէ, դա չեմ կարող ասել, որտեղ ինքը կոնցերտ ունի Կանադայում, բայց մենք անպայման կհանդիպենք, որովհետեւ ինքը շատ է ցանկանում։ Այո։ Մոնիկա, մեր իրանահայերի մասին խոսեցինք և խոսեցինք այդ Գոլեսանգյամ, հա, Գոլեսանգյամ երգի մասին, հիմա չենք կարող էլի, օրինակ իրանահայ հեռուստայտողի հիմա ասում է, բա մի հատ խնդրում ենք էլի, մի հատ այդ հատված այդ երգից, ես եմ խնդրում, Էման, Դավիթը, Վիկտորյան, բոլորը խնդրում են, մի հատված էլի այդ երգից, եթե կարելի է, ընդամենը մի թեպետ գիտենք, որ Մոնիկա մի քիչ վատարող չէր, ձայնը, չգիտեմ, խնայում է բնականաբար համերգի համար, բայց ամեն դեպքում մի քառատող, Մոնիկա։ Հանգիստ երգ է էլի, այտենց։ Պարսկերեն, թե հայերեն երգեմ։ Ուզում եք։ Այդ Գոլեսանգյամը պարսկերեն չի։ Գոլեսանգյամ։ Արդուվերնագիրը մի ասելրը, որ ինչ տեղ է ստանում։ Գոլեսանգյամ, Գոլեսանգյամ, չիվեգյամ, աստելը թանգյամ, մեզ լիով թոբակի պարմատ, նա թոբի սար դամով իրանգյամ։ Հրաշք, բրավո։ Շատ լավն է, բարերը չգիտես, բայց մի անգամից սեր է երգում, չէ։ Ես սիրո մասին է, չէ։ Այո, քարե ծաղիկ, ասում եք քարե ծաղիկ, ինչ որ։ Այդ տեսնում ես, ճիշտ են ասում էլի, որ երգնու երաժշտությունը լեզու չի պահանջում։ Ես այդ երգը, որ լսում եմ, բարերը փոխել էի, գոնե այս անգամ, գոնե այս անգամ, ձտես բիվա, գոնե։ Համե օխամ, համե դարդամ, մեզ լետ հուվոն փորեք յարդամ, համե օխամ, համե դարդամ, մեզ լետ հուվոն خورکیاردم بادم هستم که تو سهر رو میپیچم دور تو میکردم براو براو شنرکالسون مونیکا جان شنرکالسون چو مرژلو همار یه سیبا پادکست من بیرانه هایر ها بابا مکوارگان زنگارین که تمیکو چورسون چورسی سنین که سنین تومسی رو آبرا گرین ورپیسی گان که با دو دایس پادکست دو پادکست بس اینچ اوراخ اوره رو یه رکونه رنانسنو مونیکا انستانه که تانی همر گه ایمیشتانه چه مونیکا داوید هالتر امادیر گالیسا میکیش تر امادرسون جیرم مونیکا جان میاد که یه رکیس خالق پادکست بولور یعنی متاسفم ولی سم بخت چوری چیکار مام با مونیکا میک چیکار تا پیسی بان میک ور ازم هم یر کم میک داوید تا هوکنا زانم کام باس میوپ مونل میر کی اصلا لوبلی تو چس تو پاستور دکتر برکنا دمر داوید له توم سر زرگبرم و نرکا گتنم այս ամերգին այո մենք պիտի եւս մեկ կարճատեմ գովազդ Դոմոնիկա ջան ընդհատվենք այս պային եւ մեր հեռուստայտողներին եւս մեկ անգամ հիշեցնենք մեր գործընկերների մասին նրանցից ամենակախ ծրարգելի հեռուստայտողներ մեր տաղավարում են Grand Candy Joy-ko ապրանքանիշը որը հանդես է գալիս հրաշալի մեծ լայն տեսականիով իդեպ Ուկրաինայում կա Grand Candy Joy-ko տեսականին։ Չէ։ Չէ։ Բայ, այ որ հնարավորություն լիներ հիմա այդ Երևանյան ու Հայաստանյան բույրը այսպես փոխանցեինք քեզ հաստատ կվայելեի։ Բայց որ գաս անմիջապես մեր տաղավարից Grand Candy Joy-ko։ Անպայման։ Ես այս պայն դասական ռահատ լոխումն եմ ուզում փորձել։ Բայց ոնց չկա Ուկրաինա։ Առաջարկել հեռուստայտողներին տարբեր տեսակները կան հարգելիներս տարբեր չրերով շոկոլադապատ պոպոկ պնդուկները նուշերը եւ իհարկե դրաժեները ինչպես նաեւ եւ դասական ռահատ լոխումը եւ պնդուկով եւ նուշով ընտրանին շատ մեծ է մի ամբողջ եթեր չի բավականացի իսկապես որ ես բոլորը հատ-հատ նշեմ ինչ տեսակներ ունեն բայց ռահատ լոխումը այս պահին եմ ծածել արտուզում ես բայց ես քախտը չես ուտում չէ ես չէ ես այս պահին չէ բայց չէ ասում ավելի ավել ինձ շատ կմնա այս պահին կարճատեմ գովազդ կվերադառնանք Փետրվարի 3-ին, ժամը 7-ին, Լոս Անջելեսի Pasadena Civic Auditorium-ում կկայանա ժողովրդական երգերի անզուգական կատարող սիրված երգչուհի Մոնիկա Նազարյանի երկար սպասված առաջին մեծ մենահամերգը։
ծննդյան 30 եւ ստեղծագործական գործնեության 10-ամյակին նվիրված։ Հոբելյանական երեկոյի ընթացքում կհնչեն 5 ու նոր սիրված երգեր։ Երաժշտական կատարումները կներկայացվեն Կարեն Սևակ բենդի տաղանդավոր երաժիշտերի նվագակցությամբ, ինչպես նաեւ Գևորգյան Պարի Ակադեմիայի մասնակցությամբ։ Մոնիկա Նազարյան, առաջին մեծ մենահամերգը Լոս Անջելեսում։ Տոմսերի համար զանգարել 818-484-5555։ Հովանավորներ, Sunnyland, առողջապահական կենտրոն, Royal Pharmacy դեղատուն, Հայկ Սարգսյան և Արա Բոյաջյան, Mickey's Daycare House, մանկապարտեզ։ Վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ և շարունակում ենք մեր այսօրվա եթերն ու զրույցը հրաշալի Մոնիկա Նազարյանի հետ, իհարկե կապի միջոցով այս պահին, բայց արդեն հաշված օրեր անց նաև վստահ եմ կհյուրընկալենք այստեղ մեզ մոտ տաղավարում և բնականաբար բոլորդ արդեն գիտեք, որ շատ շուտով փետրվարին տեղի կունենա նրա հրաշալի համերգը, որին ձեր մասնակցությունը նույնպես կարող եք ունենալ, զանգարելով այն հեռախոսամարով, որը կտեսնեք շուտով հեռուստաէկրանին, և բնականաբար տոմսերը շատ արագ են սպառվում, Մոնիկան այնտեղ հանդես է գալու իր հրաշալի երգերով, ես վստահ եմ, հիմա իդեպ դրա մասին էլ կհարցնենք Մոնիկային, թե ինչ արդյոք կա երգերի ցանկը, թե ոչ, ասած որ փոփոխություններ է մտցրել, բայց Մոնիկա, կարող ենք արդյոք իմանալ, ահա տեսնում եք 818-484-5555, զանգահարեք հարգելի հեռուստադիտողներ, շտապեք ձեռք բերել տոմսեր, որովհետև համերգը խոստանում է լինել անչափ հետաքրքիր։ Ուրիշ որտեղ կան տոմսեր։ Ticketmaster.com եւ իհարկե Animarket-ում։ Այո, Animarket-ում, այո։ Այդ ինչ էր, գիտես, ում նմաններ, ոնց են ուսուցիչներից լինել, որ ուզում էր դներ դասս լավ եմ սովորել։ Էլ որտեղ կար։ Մոնիկա ջան, կխնդրեմ նաեւ մի փոքր համերգային ծրագրի մասին։ Ես գիտեմ, որ բնականաբար կան բաներ, որոնց մասին չես կարող խոսել, այդ ինտրիգը պետք է պահել, բայց ամեն դեպքում մոտավորապես կա արդեն ցանկ, քանի երկես երկելու, արդյոք դուետներ լինելու են, թե ոչ, թե դրա մասին միայն համերգի ժամանակ իմանան։ Դուետներ լինելու են, ծրագիրը արդեն որոշել եմ, ուղղակի հնարավոր է, որ 1-2 երգ լինի, կարծեմ։ Բայց այո, մոտ արդեն 90%-ով գիտեմ, որ երգն է լինելու, ինչ ում հետ։ Քանի երգ է լինելու։ Տևողությամբ 2 ժամ, չէ՞ երևի համերգը։ Ընդհանուր 2 ժամ եւ ավել։ 2 ժամ եւ ավել։ Երկուսը, օրինակ իմ համերգը Երևանում տևեց 2 ժամ 20 րոպե։ Ահա։ 2 ժամ 20 րոպե եւ մոտ 22-23 երգ, իսկ այժմ գրել եմ 25 ընդհանուր այդ պարողները, պարողները նույնպես առանձին համար կունենան եւ բենդը նույնպես առանձին համար կներկայացնի։ Այսինքն լինելու է մոտավորապես 2 ժամ 30 րոպե, պլյուս ենք անում ամենաշատը։ Պլյուս ենք անում մի 30 րոպե ծափահարությունները, արդեն 3 ժամ։ Ոնց երգերը ոչ թող են գնաս, Մոնիկա ջան, մի հատ էլ էս երգի, մի հատ էլ էս երգի։ Նա բիս է, ու պատկերացրեք, որ հաղորդավար, քան որ չլինելու, ավելի անմիջական է լինելու, շփվել եմ ես ժողովրդի հետ, խոսելու եմ, ես ինքս կներկայացնեմ երգերը եւ այդպես ավելի անմիջական կլինի։ Իդեպ դա շատ շատ կարևոր է, շատ, երբ գիտես, կան արտիստներ, որոնց անհրաժեշտ է հաղորդավար բեմում, որովհետեւ իրենք չեն կարող, դու չեն սիրում լավ երգել, խոսել, այսպես ասած, եւ չի երգել։ Չի ստացվում, դա նույնիսկ երգել։ Երգել, ոչ չեն սիրում երգել, շատ լավն է։ Բայց մարդիկ կան, որոնց հանդիսատեսը սիրում է լսել խոսքով, նաև շփվել եւ այլն եւ այլն։ Դա շատ կարեւոր է։ Շփումը հանդիսատեսի հետ եւ անկեղծացնում է, էլի ավելի։ Հանդիսական, այո, շատ ավելի ջերմ է ստացվում։ Մոնիկա, մեր դեպքում օրինակ, եթե մենք ինչ-որ նյութի պատրաստում ենք, բնականաբար նախապատվություն հաստատ տալիս ենք այն թեմաներին նաև, եթե կա էլի իհարկե օրվա, որը մեր հոգուն ավելի հոգեհարազատ է։ Օրինակ, ես շատ եմ սիրում այդ նորաձևության հետ կապված հարցերը, որովհետև գիտեմ, որ ինչ էլ ցույց տանք, ինչի մասին էլ խոսենք, մի բան ավել ես հաստատ կավելացնեմ, արտավասը, չգիտեմ, ժամացույցների մասին, մեքենաների մասին, չէ՞։ Այ դու որպես արտիստ, բեմ դուրս ես գալիս կամ հենց ասացիր, ինձ շատ դուր եկավ այդ փաստը, որ երկերի ընտրությունը ինքդ կայացնում ես, ցուցակը կազմում ես։ Կան երկեր, որտեղ այդտեղ հատուկ սրտի տրոփյունով ես այսպես գրում, ասում ես, վախ ես երկը երկելու եմ, անպայման, համ իմ սիրելին է, համ շատ սիրում է հանդիսատեսը։ Բոլոր երկերն են։ Մեկը մեկից լավ, մեկը մեկից գեղեցիկ գույն ունի։ Հետո երկեր կան, որ հատուկ ինձ համար են գրված, արդեն սիրվել են։ Երկեր կան, որ ինեն բոլորը գիտեն այդ երկերը։ Եվ
Երկեր կա, որ կարծես իմ այսը քարտը լինի։ Այո, դրանք։ Որ երկն է դա։ Օրինակ մայրը սուրբ է երկը։ Ահա։ Մայրը սուրբ է, սուրբ մատուր է, խնգարգեք նրա, զնգի չէ, նրար չէ, համբուրեք նրա, ասեք մամջա, յանքիտ մարախ, սիրտդ ինչ կուզե, մի քաղցր խոսք ու մի ժպիտ, էլ մայրն ինչ կուզե։ Bravo, bravo, հրաշք, հրաշք. Մոնիկա, անկեղծ ասախնդրում եմ, այս երգը կատարելիս մայր դառնալուց հետո այլ կերպով ես ընկալում ու արտաբերում այդ բառերը, քան մինչ մայրիկ դառնալը։ Դժվար ասել, որտեղ չէի մտածել, երգում եմ, չէ, ճիշտ ասած միշտ իմ մորն եմ պատկերացրել, որպես մայր կերպար պատկերացրել, իսկ հիմա… Ավելի աջևորված է երևի, որովհետև դու էլ ես արդեն մայր, այո։ Արդեն ուրիշ ձևով կլինի, այո։ Ամեն բառը, ամեն խոսքը, ամեն այդ… Կյանցնակ ազդեցիկ կլինի, իհարկե։ Մեզ հուշում են, որ գովազդի ժամն է, շատ արեգը։ Եվս մեկ գովազդով պիտի ընթատվենք, այո, նեսպային եվս մեկ գովազդով ընթատվենք, այսօր հրաժշտ ենք տալու Մոնիկայի գեղեցիկ կատարումներով, բայց ոչ այս պահին, նեսպային եվս մեկ Փետրվարի 3-ին, ժամը 7-ին, Լոս Անջելեսի Pasadena Civic Auditorium-ում կկայանա ժողովրդական երգերի անզուգական կատարող սիրված երգչուհի Մոնիկա Նազարյանի երկար սպասված առաջին մեծ մենահամերգը։ Արի մի գնա, եկել ես մնա։ Ծննդյան 30 և ստեղծագործական գործնեության 10-ամյակին նվիրված։ Հոբելյանական երեկոյի ընթացքում կհնչեն 5 ու նոր սիրված երգեր։ Երաժշտական կատարումները կներկայացվեն Կարեն Սևակ բենդի տաղանդավոր երաժիշտերի նվագակցությամբ, ինչպես նաև Գևորգյան Պարի Ակադեմիայի մասնակցությամբ։ Մոնիկա Նազարյան, առաջին մեծ մենահամերգը Լոս Անջելեսում։ Տոմսերի համար զանգարել 818-484-5555։ Հովանավորներ, Sunny Land, առողջապահական կենտրոն, Royal Pharmacy դեղատուն, Հայկ Սարգսյան և Արաբոյա ջան, Mickey's Daycare House, մանկապարտեզ։ Մենք շարունակում ենք աշխատանքը և սիրով ուզում ենք հիշեցնել ձեզ, որ փետրվարի 3-ին Pasadena Civic Auditorium-ում տեղի կունենա Մոնիկա Նազարյանի համերգային ծրագիրը, 818-484-5555 տոմսերի համար կամ ticketmaster.com կամ Animarket այցելում եք տոմսեր ձեռք բերելու։ Ես պիտի ասեմ նաև, որ դեռ 1985 թվականից սկսած, երբ ես նոր ծնվել եմ, այդ ժամանակից սկսած, այսքան արդեն 39 տարի, նախ եւ առաջ Միացյալ Նահանգներում պարոն Ֆրունզե Օղլախչյան սկսեց իրականացնել, հետո միացավ պարոն Ռոբերտ Օղլախչյան ու միասին իրականացրեցին թվով 312 համերգային ծրագիր, իսկ սա 313-րդ և հայկական և միջազգային համերգային ծրագիր։ Ոչ ինչ չէ շպոթում, 313-րդ համերգային ծրագիրն է սա, որ իրականացվում է 85 թվականից մինչ օրս։ Բրավո։ 39 տարի շարունակ, բրավո Օղլախչյան ընտանիքին, այո, պարոն Օղլախչյաններին։ Հրաշալի է։ Եվ իհարկե վստահ եմ, սա այս համերգային ծրագիրն է լինելու է յուրահատուկ, իր տեսակով, իր մոտեցմամբ, 13 երաժիշտ կենթանի նվագակցություն ու կենթանի կատարը։ Մոնիկա ջան, մինչ հրաժեշտ տալ է, ինչ կցանկանաս ասել քո հանդիսատեսին, ես չգիտեմ, մենք արդյոք այսպես տեսակապով էլի կապ կհաստատենք, թե չէ մինչ քո ժամանելը Լոս Անջելես, բայց վստահ, երբ գաս արդեն այստեղ տաղավարում հանդիպումը կկայանա, բայց ամեն դեպքում այս պահի համար, ինչ որ բան կա, ինչ կցանկանաս ասել քո հանդիսատեսին։ Ուզում եմ ասել, որ շատ սիրում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ միշտ ողքին եք,
ձեր շնորհիվ եմ, որ ես երգում եմ, որ միշտ ուզում եմ երգել, եւ ուզում եմ առողջություն մաղթել, շնորհավորել բոլորից նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, եւ միմիայն լավն եմ մաղթում, որ լավ, դրական, պոզիտիվ տրամադրությունով հանդիպենք փետրվարի 3-ին ժամը 7-ին Pasadena Civic auditorium-ում։ Այո։ Լավագույն սրաներից մեկն է, պիտի ասեմ, շատ հաճելի, շատ հարմարավետ նստարաններով եւ Pasadena-ում է գտնվում, բոլորն էլ գիտեն անգիր տեղը, շատ համերգներ են այնտեղ կազմակերպվել, սա էլ լինելու է հերթական փառայեղ համերգն ու հանդիպումը, որովհետեւ գիտես, ժողովրդական երգերը դրանք մեր սրտից, մեր ժողովրդի կյանքից բխած երգերն են եւ այդ երգերը մորանալ հնարավոր չէ, պարտադիր պիտի հնարավորինը շատ պրոպագանդվի եւ մատուցվի այսօրվա նոր սերունդին, որպեսզի մեր երեխաները եւս մեծանան այդ երգերի ներքո, որտեղ այդ երգերը ամեն մեկը մի արժեք իրենից ներկայացրել են միշտ։ Ինձ մի հարց է հետաքրիր, Մոնիկա, այսօր գուսաններ, աշուղներ կան, ստեղծագործում են իրենք եւ նոր երգեր հիմնականում իրենք են քեզ փոխանցում, թե ինչպես է ստացվում այդ երգերի բանը ձեռք բերելը։ Իհարկե, հիմա կան աշուղական դպրոցը, գիտենք Թոմաս Պողոսյան։ Այո, շատ աշուղներ կան ժամանակակից, աշուղ Լելին, աշուղ Աստղանուշ, աշուղ Երամ, շատ են։ Բայց սովորաբար ինձ համար գրում են եւ այդպես կապվում են, ուղարկում են, կարող է աշուղ չլինի, երգահան լինի։ Այո։ Ում եմ եւ քանով է համապատասխան իմ եւ այդպես ընտրություն եմ կատարում։ Հես չի էլի, ամեն դեպքում այդ երգերն էլ գրելը դժվար է այդ ժանրի մեջ կամ այդ ոճի մեջ։ Օրինակ շատ գեղեցիկ երգ են ուղարկել մի քանի օր առաջ, ասում են պատկերացնենք միայն քեզ, որ կերկես ես երգը, լսում եմ մեղեդին շատ սիրուն, կարող պատկերացնում եմ, որ ցե մի բան կստացվի, բայց ասում եմ պետք է բարերը փոխեք, որովհետեւ բարեր ժողովրդական այդ լրջություն։ Խնդիր չկա, փոխենք, ուղարկենք։ Հիմա սպասում եմ, որ բարերը փոխեն, լրջացնեն ցիչ։ Ահա, դες ժողովրդական երգը։ Ես էլ կատակովեն ասեցի, այնպեսի բարեր եք դնում, ոչ միայն երիտասարդը լսեն, նաև մեծերը լսեն։ Ահա, տեսար։ Բայց ճիշտ կողմնորոշել ես մարդուն, հիմա պիտի գնա գլուխը այս քարից այն քարը, որպեսի կարողանա ճիշտ բարերը գտնել։ Հրաշալի է։ Շնորհակալություն, Մոնիկա, շնորհակալություն, պիտի ասեմ, որ շատ լավ է տեսքդ, պատկերացնում եմ համերգի ժամանակ էլ ավելի լավ լինելու։ Շատ հաճելի էր, շատ կարոտել էի ձեզ։ Փոխադարձ եւ այսպես ամփոփելով այսօրվա մեր զրույցը, այսպես գեղեցիկ կերպով ասենք, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ պարոն Ռոբերտ Օղլախչյանի եւ նրա եղբոր, հա, ժամանակին այս պահին նրա կազմակերպած թվով 313-րդ համերգն է լինելու փետրվարի 3-ին։ Այո։ 13 երաժիշտ է նվագում։ Մի խոսքով, այս 3-ները շատ գեղեցիկ են։ Փետրվարի 3-ին։ Դե, ասում եմ, փետրվարի 3-ին։ Մոնիկա Նազարյանի աղջիկը ծնվել է ամսի 3-ին եւ մարտի։ Իրեն 3-ով են գալու, չէ՞։ 30-03։ 30-03։ Իրեն 3-ով գալիս են։ 3-ով են գալու։ Մի խոսքով, 3-ը $3000, չէ՞։ 3-ով են գալիս։ Տրիշկի ծամսելի։ Ամեն բանը շուտ գերեզի կերպով է։ Մոտ կնստի։ Այո, բայց միևնույն է, ես այդ թվերի խաղ ասեմ, ինչ ասեմ, սիրում եմ ուշադրություն դարձնել, ու եթե այս դեպքում էլ այսպես գեղեցիկ կերպով է ամեն բան ու գեղեցիկ թվեր են, ինչու ոչ։ Ինչու՞ չբարձրացնել։ Այո, իսկ թվաց այսօր էլ ամսի 13-ն է, բայց չէ, 12-ը չբարձրացնի։ Շնորհակալություն, Մոնիկա, մենք հրաշեշտ ենք տալու քո կատարումներից մեկով մեր հեռուստայի տողը այս պահին քեզ խոսելիս հրաժեշտ է տալիս, բայց քո երկի հետ է մնալու դեռ այս րոպեներին։ Մենք արդեն կհանդիպենք այստեղ Լոս Անջելեսում։ Շատ լավ, ես եմ շնորհակալ, ձեզ լավոր եմ մաղթում։ Շնորհակալություն։ Բարիք։ Շնորհակալություն, Մոնիկա ջան, շնորհակալություն, կհանդիպենք ուրեմն Լոս Անջելեսում փետրվարի 3-ին։ Փետրվարի 3-ին, իսկ մենք Թոմսերի համար գիտենք արդեն ուր ենք գնալու։ Այս պահին Մոնիկա Նազարյանի որ ստեղծագործությունն է, գտնեմ ճամփաս, այո։ Համեցեք, այսօրվա համար այսքան, հարգելի հեռուստայի տողներ, կհանդիպենք արդեն երկուշաբթի օրը։ Ցտեսություն։